Հարգելիներ, աշխատանքային այցով Ամերիկայի Միացյալ Նահանգներում, մասնավորապես Լոս Անջելեսում են այս պահին գտնվում Արցախի արտգործնախարարը Դավիթ Բաբայանը եւ մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը, եւ այսօր առիթ ունեցա կարճ զրուցելու նրանցից յուրաքանչյուրի հետ։ Հարցեր կային, որ ժամանակի սուղ լինելու հետևանքով չկարողացա ուղղել, բայց հուսամ կարողացանք որոշակի ինֆորմացիա քաղել այն բանի հետ կապված, թե մասնավորապես Արցախի արտգործնախարարը Վաշինգտոնում ինչ հանդիպումներ է ունեցել, արդյոք պայմանավորվածություններ եղել են, եւ արևմուտքը մասնավորապես Արցախի կարգավիճակի հարցում ինչ ներդրում կարող է ունենալ։ Շոշափեցինք նաեւ ռուս խաղաղապահների առաքելության եւ դերակատարության հարցը։ Այս պահին ուղակի առաջարկում եմ հարցազրույցից հատվածներ դիտել։ Շնորհակալություն հրավիրելու համար։ Գիտեք, մենք պետք է շատ իմաստուն քաղաքականություն վարենք եւ իրավիճակը պատկերացնենք այնպիսին, ինչպիսին է, որ կա, եւ այնպես անենք, որ բացարձակապես մեր ազգային շահերից բխի մեր քայլերը, մեր մտքերը, մեր գործերը։ Ռուս խաղապահ առաքելությունը եթե չլինի Արցախում, չլինելու Արցախ։ Մոռացեք մնացած բոլոր խնդիրների մասին։ Մենք ինչ ենք ուզում, Արցախը փրկենք։ Հիմա որ ռուս խաղապահներ են այնտեղ, ինչ է, մեկ Ամերիկայի ճշնամին ենք, իհարկե ոչ, կամ ինչ որ այլ պետության ճշնամին ենք, իհարկե ոչ։ Մենք իրավունք չունենք էքսպերիմենտներով զբաղվել։ Մենք այնտեղ ենք, մեր երեխեք այնտեղ են։ 2-3 ժամում ցեղասպանություն կարող է լինի, եթե չլինեն խաղապահները։ Իսկ դուք ասում եք ինչ են անում նրանք։ Խնդիրը նրա մեջ է, որ առաջին հերթին մենք պետք է սթափվենք։ Եթե մենք չսթափվենք եւ իրականությունը չպատկերացնենք այնպիսին, ինչպիսին է, որ կա, եթե մենք փորձենք սպասարկել այլոց շահեր, եթե մենք լինենք ոչ թե սառնասրտորեն մոտենանք հարցերին, այլ ինչ որ էմոցիաներով, որոնք չեն համապատասխանում իրականությանը, անպայման կորցնելու ենք ամեն ինչ։ Ինքներդ ինչ մեխանիզմներ եք տեսնում, ինչ հեռանկար եք տեսնում այս առումով, ինչպես պետք է շարունակվի ապահովել կոնկրետ արցախահայության անվտանգությունը։ Կախված է մեզանից։ Ուզում ենք մենք, որպեսզի Արցախ լինի, թե չէ։ Բացարձակապես կախված է մեզանից։ Ինչպիսի քաղաքականություն ենք մենք վարում, ինչպիսի պրոֆեսիոնալներ եւ հարենասերներ ենք մենք։ Ոչ մեկին չպետք է մեղադրել, անգամ թուրքին, որովհետեւ թուրքը ամենա ազնիվ ճշնամին է, նա երբեք չի թաքցրել իր նպատակները։ Ուրիշ հարց է, որ մենք պետք է այսպես այս ծանր հոգեբանական իրավիճակից դուրս գանք եւ վարենք ողջամիտ մեր շահերից բխող քաղաքականություն։ Այլ տարբերակ չունենք։ Հիմա պետք է Արցախը դառնա համար մեկ հարցը Հայաստանի հայության համար։ Եթե դա չլինի, շատ բարդ է լինելու նույնիսկ փրկել հայոց պետականությունը, այդ թվում նաեւ Երևանը եւ մնացած քաղաքները։ Այո, դա հասկանալի է։ Հայկական բանակ, Հայաստանի Հանրապետության զինծառայողների մուտքը Արցախ արգելված է։ Այս պարագայում ինչ եք կարծում, ռուս խաղաղապահությունը բավարար է լինելու արցախահայության անվտանգությունը պահպանելու համար, թե լրացուցիչ մեխանիզմներ եք տեսնում, որ պետք է գործադրվեն, հարցը ինչպես պետք է լուծվի, եթե ի վերջո մի քանի տարուց որոշվի, որ ռուս խաղաղապահություն ի վերջո չի լինելու, ինչպես պետք է հարցը լուծվի։ Նախ եւ առաջ ռուս խաղաղապահների հետ մեկտեղ կա նաև Արցախի պաշտպանության բանակ։ Բացի դրանից ամբողջ Արցախը նույնպես պատրաստակամ է իր իրավունքները եւ անվտանգությունը ապահովել։ Իսկ ռուս խաղաղապահների առաքելությունը ունի ոչ այնքան ռազմական, ինչքան աշխարհակահական նշանակություն, որովհետեւ հարձակում Արցախի վրա կդիտարկվի հարձակում ռուս խաղաղապահ առաքելության վրա իր բոլոր այստեղից բխող հետևանքներով։ Հետևաբար պետք է կրկնում եմ, մենք իրավունք չունենք էքսպերիմենտներ անել։ Մենք իրավունք չունենք, գիտեք, ինչ որ գաղափարներ արտահայտել, որից տուժելու է Արցախը եւ օգտվելու է ճշնամին։ Եթե մենք այս ոճով շարունակենք, դժբախտաբար կորցնելու ենք ամեն ինչ։ Պետք է հասկանանք, որ պահը օրհասական է եւ ինքը եւ իրավիճակը ինքը թույլ չի տալիս մենք, որպեսզի մենք զբաղվենք wishful thinking-ով, կամ այսպես ասած, ինչ որ տարօրինակ աննորմալ գաղափարներ առաջ տանելով, կորցնելու ենք ամեն ինչ, եթե շարունակենք նման այսպես գաղափարներով առաջնորդվենք։
Ռուս խաղաղապահության հետ մեկտեղ տեսնում եք այլ եվրոպական կամ արևմտյան զինված միավորումների առկայություն Արցախում, հավանականությունը զուգահեռաբար։ Տեսեք, մեզ համար կրկնում եմ, էքսպերիմենտների դաշտ չէ։ Միչև այլ խաղաղապահներ կան, Արցախ չի լինելու, դուք ինչ եք ուզում, որ այնտեղ լինեն։ Կրկնում եմ, դուք ինչ եք ուզում, որ մեզ էքսպերիմենտների դաշտ դարձնեք։ Կյանքում թույլ չենք տալու որևէ մեկին։ Մենք բավարարված ենք ռուս խաղապահների առկայությամբ։ Եթե միջազգային հանրությունը ուզում է Արցախին օգնել, միայն խաղաղապահությամբ չէ, որ պետք է օգնել։ Դրա համար մենք եկել ենք նաև այստեղ։ Թող ճնշումներ գործադրեն Ադրբեջանի վրա, թող տարբեր միջազգային հարթակներում դատապարտեն Թուրքիա և Ադրբեջանի քայլերը և գործուն մեխանիզմներ ձեռնարկեն։ Խաղաղապահությունը խաղաղ գործընթացի միայն մի մասն է, ամբողջովին չէ։ Եվ կրկնում եմ, մենք իրավունք չունենք մտնել այս պայքարի մեջ և փորձենք Արցախը դարձնել էքսպերիմենտների դաշտ, վիրավորված, մասնատված, արյունակամ եղած։ Այո, իրականում հարցնելուի ձեզ, երեկ Վաշինգտոնում եք եղել, մի քանի օր է այստեղ եք, ինչ հանդիպումներ եք ունեցել պարոն Բաբայան, արդյոք քաղաքական ետնաբեմից ինչ-որ բաներ կա, կամ որքանով կուզենաք դրանք բացահայտել։ Օգտակար հանդիպումներ են եղել, իրավիճակ ավելի ճիշտ պատկերացնելու, ասեմ, որ ցանկացած այցելություն տարբեր երկրներ, այդ թվում նաև ԱՄՆ շատ կարևոր ենք համարում, և կարելի է բաժանել երկու մասի, բնական է Սփյուռքի հետ, մեր հայրենակիցների, հայկական կառույցների տարբեր, այսպես եկեղեցիների և այլը, սա շատ կարևոր է, որպեսզի Հայաստան-Արցախ Սփյուռքերամիասնությունը նույնպես պահպանվի, և երկրորդը բնական է տեղի հասարակական, քաղաքական, վերլուծական, այսպես շրջանակների ներկայացուցիչների հետ, որպեսզի մեր պատկերացումները ներկայացնենք, լսենք իրենց և հասկանանք, ընդհանուր պատկերացում, ավելի հստակ պատկերացում ունենանք աշխարհակահական զարգացումների մասին։ Ես շատ օգտակար եմ այդ համարում, որովհետև շատ բան, ուրեմն, մենք կարողացանք համոզվել, որոշ բաներ նորություն էր, այսինքն դա արդեն աշխատանքային գործընթաց է։ Եվ վերջին հարցս, ժամանակի սուղիների պատճառով կսահմանափակվեմ, այ ամերիկյան կառավարությունը արևմուտք առհասարակ տեսնում ենք առանձնակի շահագրգռվածություն ունի և շարունակում են խոսել Ղարաբաղի կարգավիճակի մասին։ Դուք ինչպես եք գնահատում արևմուտքը, ինչ ներդրում կարող է ունենալ այս ամենում, ինչ դեր կարող է խաղալ կամ կարող է խաղալ ըստ ձեզ։ Իհարկե կարող է և պետք է խաղալ, որովհետև մենք պետք է հասկանանք, որ գործ ունենք նաև արևմտքի և քաղաքակիրթ, ընդհանրապես քաղաքակիրթ ժողովրդավարական հանրության նկատմամբ ոտնձգությունների հետ, որտեղ հարձակում Արցախի Հայաստանի, որ դա ոչ միայն մեր ժողովրդի նկատմամբ, այլ դա նաև ժողովրդավարական արժեքների նկատմամբ ոտնձգություն է, որովհետև բռնատիրական, այսպես տոտալիտար երկրները փորձում են իդեմս Թուրքիայի, Ադրբեջանի ոչնչացնել ժողովրդավարական Արցախը և Հայաստանը։ Բացի դրանից ԱՄՆ-ն միակ երկիրն է, որը կարող է, դերևս կարող է քաղաքական ճնշումներ գործադրել Թուրքիայի վրա և զսպել Թուրքիային։ Ադրբեջանը միայն խնդրի, այսպես ասենք, պոչն է, գլուխը գտնվում է Թուրքիայում։ Եվ եթե նման քաղաքականություն, նման ճնշում չգործադրվի, հետագայում լինելու են շատ բարդ խնդիրներ նաև արևմտքի համար։ Իրավիճակը շատ նման է 1930-ական թվականների սկզբին Գերմանիայում տեղի ունեցող գործընթացներին, և արևմուտքներ ֆինանսավորում և պաշտպանում Հիտլերին, որպեսզի գա իշխանության և նրան օգտագործեն խորհրդային միության դեմ, և խորհրդային միություններ նույն քաղաքականությունը վարում, որպեսզի օգտագործի Հիտլերյան Գերմանիային արևմուտքի դեմ։ Վերջում բոլորն էլ տուժեցին, հիմա նույնը կատարում է Թուրքիան։ Եթե այս հասկացությունը, և կամ մարդիկ, որոնք դա լավ հասկանում են, պետք է այդ մարդկանց հետ աշխատենք, որովհետև իսկապես շատ բարդ գործընթացների մեջ ենք մենք։ Հնարավոր է համարում այս պարագայում արևմուտք Ռուսաստան լարված հարաբերություններում Արցախի հարցում համագործակցություն։ Գիտեք ոնց է, կրկնում եմ, կարելի, իրենց հարաբերությունը շատ են լարված, դժբախտաբար այդ լարվածությունը շատ, այսպես, շուտ չի, այսպես, կարգավորվելու։ Բայց այնուամենայնիվ կան վտանգներ, որոնք բոլորի համար են վտանգ, նույն Թուրքիայի, պանթուրքիզմը եւ այլը, այդ կարծում եմ դա վտանգ է բոլորի համար, այդ թվում նաեւ Ռուսաստանի եւ արևմտքի։
Բացի դրանից արեմտքի համար նաև գաղափարախոսական նման այդպես չէ հարցեր կա, որովհետև ժողովրդավարությունը ճնշվում է։ Իդեմս Արցախի, Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից։ Հիմա սա հիմքն է այս երկրի պետականաշնության եւ արտաքին քաղաքականության։ Հիմա մարտահրավեր է, մարտահրավեր է։ Հետևաբար կա հնարավորություն եւ ի վերջո Արցախի Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորումը միակ եւ ամենաերկար գործող հարթակն է եղել, որտեղ Ռուսաստան եւ Արևմուտքը իրար հետ այսպես համագործակցում էին։ Եվ մենք կարծում ենք, որ ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահությունը այդ ինստիտուտը պետք է մնա։ Եվ այն ճիշտ է, սարեցված է գործընթացը, բայց կարծում եմ կվերականգնի իր աշխատանքը։ Եվ հարցը կպահպանվի ձեզ Արցախի կարգավիճակի հարցին եմ մասնակցել։ Արցախի կարգավիճակի հարցը բնական է, բարդ է, բայց դա կապ չունի։ Մեզ համար վաղուց լուծված է Արցախը երբեք չլինելու Ադրբեջանի կազմում։ Առաջիկայում ամերիկյան այցեր կամ արևմուտքից ակնկալում եք Արցախ, թե նրանց մուտքն առհասարակ թույլատրելի չի լինի։ Ինչի թույլատրելի չէ, մեր հայրենակիցները գալիս են հաճախակի եւ օգնում են։ Դա կախված է ամերիկյան կառավարության այսպես պատրաստականությունից։ Չէ որ Արցախ այցելել են եւ Ֆրանսիայի բարձրաստիճան պաշտոնյաներ եւ այլ ինչի մասին է խոսքը, այսինքն եթե կա պատրաստականություն կքննարկենք։ Մարդու իրավունքների կոպտալուի խախտումներ են արցանագրվում, ինչպես Հայաստանում, այնպես էլ Արցախում։ Այ ինչ է կարծում միջազգային հանրությունը գործում քայլեր ձեռնարկելու է այս ուղղությամբ, ինչ այժմ ինչ շոշափելի արդյունքներ կա։ Թե Արցախը, թե Հայաստանը գտնվում են էքզիստենցիալ վտանգի առաջ, գոյաբանական խնդրի առաջ, եւ ադրբեջանական իշխանությունների զինված ուժերի նպատակն է ոչ միայն Հայաստանի կամ Արցախի ոչնչացումը առհասարակ, այլ նաև նրանց թիրախեն մարդիկ, որովհետև նրանք տարիներ շարունակ տանում են հայատեսության պետական քաղաքականություն, ցեղասպանը կա, ոչ այլ ինչ է, քան ցեղասպան քաղաքականություն, որ ունի էթնիկ ու կրոնական հիմքեր։ Նրանք գիտեք, որ այս վերջում ներխուժել են մայիսին 2021 թվականի Գեղարքունիքի եւ Սյունիքի մարզերի տարածքներ ինքնիշխան, բայց սեպտեմբերի 13-ից 15-ի պատերազմի ընթացքում, այսինքն այս 11 առաջ օր առաջ ընդհանրապես սանձազերծված, նրանց կողմից եղան լրացուցիչ ներխուժումներ Հայաստանի ինքնիշխան տարածք եւ ներխուժում նաեւ Վայոց ձորի մարզ, որը մինչ այդ չկար։ Ակնհայտ է, որ այս հարցակումները, այս պատերազմական գործողությունները ուղեկցվում են նաեւ պատերազմական հանցանքներով՝ խաղաղ բնակավայրերի ավերածություններ, խոշտանգումներ, սպանություններ, նաև ոչ միայն խոշտանգում են զինծառայողներին, մեր նաև լուսնկարը տեսանկարանում են, հրապարակում են, դա խրախճանքի են դարձ վերածում, անպատժելիություն է գործում, նրանց իշխանությունները հակառակը խրախուսում են այդ ամենը։ Ակնհայտ է, որ սրանք մարդու իրավունքների ու առհասարակ միջազգային իրավունքի հիմքերի խախտում են։ Ցավոք սրտի այստեղ չունենք միջազգային կառույցներից պատշաճ արձագանքներ, այո, չունենք։ Սա շատ վատ է, որովհետև միջազգային կառույցները սրանով հեղինակազրկում են մարդու իրավունքների կոնցեպցիան առհասարակ եւ այնինչ որ իրենք մշակել են միջազգային իրավունքի համակարգ։ Բայց մենք պետք է աշխատենք այդ ուղղությամբ, սա ակնհայտ է, որ քաղաքական շահերը գերակայում են այստեղ մարդու իրավունքների նկատմամբ, որը չպետք է թույլ տանք, որ տեղի ունենա։ Ամերիկյան կառավարությունից կոնկրետ հստակ այդ առումով քայլեր ակնկալում։ Գիտեք, մենք ես որպես մարդու իրավունքների պաշտպան ժամանակի ներկայացել ենք բոլոր փաստերը, այս վերջերս ենք ներկայացրել, ինչ հետ է ունենում այդ դաժանությունները, խոշտանգումները, եւ բնականաբար մեր աշխատանքները նպատակ ունի հնարավորինս այսպես ճնշումները շատ գործադրել փաստերով, որ այդ ընկալումը լինի այդ միջազգային ոչ միայն կառույցներում, այլ նաեւ կառավարություններում, ինչպեսին այո Ամերիկայի Միացյալ Նահանգներն են։ Եվ այդ ուղությամբ աշխատում ենք։ Հիմա այս պահի դրությամբ բնականաբար իմ այսպես կարծիքով չկան անհրաժեշտ հասցեական, իհարկե Ամերիկայի Միացյալ Նահանգները տվել է գնահատականներ, բայց խոսքս վերաբերում է պատերազմական կոնկրետ հանցանքներին, քրեական պատասխանատվությանը եւ այլն եւ այլն։ Ինձ համար իհարկե ամենակարևորը դա է։ Վաղը նաև մեկ այլ ANCA-ի կամ Հայ Դատի Ամերիկյան Գրասենյակի կազմակերպած միջոցառման շրջանակում հուսամ հնարավորություն կունենանք սպառել նաև այլ հարցերի պատասխանները։